Tumvele mitumves tavin dovri kyogum. Vatsum ek tavin teva pokvelen gyog margasen. Unem chorsa erekha ilek tga mi aghchi. Yegvartum ut tari ashkadelem hastov. Un khmoruntsov. Patagan hosanki botse tavets ashkes. Adens mnats. Yes dimetsi martvirangni pashpanin im stajji 16 tarva hamar istime 18 tari. Ձեզերդի գուտային որ սխալ են հաշվարկել, աշխապայցուն հաշվարկել են, իշկան է կազմը, տվել են, ու պելուս հետի գումար ավելացրել էին, ասինք թուշագի, բարձրացրել էին, ու պելուս հետի հարց տվեցին, Հարոստանում ես, թե ոչ, ասին ոչ, այդ ժամանակ ընդի ասին, որ դու կարող ես, հաշվարման գայնես ճյուղում, և ճյուղապետանից թողտանես, որ դու դեհաշվարված ես, դու ստանաս Փարոս, հունվարի 24-ից ստացա, 4 ամիս ստանալուց հետո, նորից, ես 3 ամիսա կենտրել եմ. Նորից դիմեցի մարդ իրանքի պաշտպանին, ինձ ասեցին, որ հոկտեմբերի նոր կստանաս, այդ գումարն էր արդեն։ Արդեն գլի մշտական, ոչ թե ասենք ժամանակավոր, մի ամիս կամ մի երեք ամիս, այն գլի մշտական։ Ես դիմել եմ մարդ իրանքի պաշտպանին իմ անձնական բոլոր հարցերում, ստացել եմ դրական պատասխան։